319 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Իր անչափահաս երեխայի նկատմամբ ֆիզիկական, հոգեկան և սեռական բռնություն կիրառելու և այլ հանցավոր առարկների համար մեղադրվող կինը կալանավորվել է։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ առաջադրված մեղադրանքում Աննա Արևշատյանն իրեն մեղավոր է ճանաչել։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից նաև ձեռնարկվել են երեխաների ապաստանի, խնամքի և անվտանգության ապահովման ուղղությամբ համապատասխան միջոցներ։ Քննիչի գրությամբ սահմանված ընթացակարգով երեխաները տեղափոխվել են համապատասխան խնամքի կենտրոններ։ Don Pippo մականունով հայտնի գործարար Արթուր Ասատրյանի ստեղծած հանցավոր կազմակերպությանը մասնակցելու և զենքի գործադրմամբ խուլիգանություն կատարելու գործով մասնակիցներից մեկի մասով նախաքննությունն ավարտվել է։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ Don Pippo-ն և իր կնոջ բարեկամը վաղարշապատում ստեղծել և ղեկավարել են հանցավոր կազմակերպություն, հավաքագրել մի խումբ անձանց, այդ թվում Woman Goju տղա Գուգոյի։ 2021 թվականի մարտի 14-ին Don Pippo-ի հանցախմբի և հակառակորդների միջև բախում է եղել ռեստորանում են կրակոցներ։ Գոջու տղա Գուգոն իր մոտ եղած Վինչեստեր տեսակի զենքով կրակոցներ է արձակել վիճաբանության մյուս կողմի մասնակիցների ուղղությամբ։ Նրան մեղադրանքի առաջադրվել, նյութերն ուղարկվել են դատախազին։ Security Dream և Ellipse GA ընկերությունների համահիմնադիրը, տնօրեններն ու մի շարք աշխատակիցներ նախնական համաձայնությամբ հափշտակել են 770 միլիոն դրամ, վարույթի նյութերն ուղարկվել են դատախազին։ Պարզվել է, որ Security Dream և Ellipse GA ընկերությունների համահիմնադիր Ալեքսան Զաքարյանը մի խումբ անձանց հետ կեղծ կատարողական ակտեր են լրացրել, ներկայացրել ոստիկանություն։ Պետությանը պատճառված 290 միլիոն դրամ վնասը նախաքննության ընթացքում համահիմնադիրների կողմից հատուցվել է, իսկ դեռևս չհատուցված մասով 4 մեղադրյալների գույքերի և Security Dream-ի ֆինանսական միջոցների վրա դրվել են կալանքներ։ 6 մեղադրյալներից 3-ի նկատմամբ այլընտրանքային խափանման միջոց է կիրառվել գրավը, 2-ի նկատմամբ ստորագրություն չհեռանալու մասին, իսկ 1-ի նկատմամբ բացակայելու արգելք։ Քնչական կոմիտեում ավարտվել է Էջմիածին քաղաքի 41-ամյա բնակչուհու դեմքին ծծմբաթթու լցնելու փորձի դեպքով քրեական վարույթով ևս 2 մեղադրյալների հանցագործության կազմակերպիչների մասով նախաքննությունը։ Շիրակի մարզի բնակիչ 32-ամյա տղամարդը դեմքին ծծմբական թթու լցնելու եղանակով Էջմիածին քաղաքի 41-ամյա բնակչուհու առողջությանը ծանր վնաս հասցնելու դիտավորությամբ $2000 գումարի դիմաց փորձել էր վնասել նրան։ Կասկածյալը գործել է ուժողի նախկին ամուսնու և վաղարշապատ քաղաքի 43-ամյա բնակչի կազմակերպամբ ու պատվերով 2022 թվականի հունիսի 5-ի սահմաններում անհայտ անձը հրկիզման միջոցով դիտավորությամբ փորձել է ոչնչացնել 41-ամյա կնոջը պատկանող Mazda 6 Sport մակնիշի մեքենան, սակայն հանցագործությունն ավարտին չի հասցրել և դիմել է փախոստի։ Կոտրել են նաև կնոջ խանութի ապակին գողություններ արել։ 43-ամյա տղամարդու նկատմամբ գրավ է կիրառվել, իսկ նախկին ամուսինը գտնվում է Ֆրանսիայում։ Քնչական կոմիտեն պարզել է Արագածոտնի մարզի 35-ամյա բնակչի սպանության հանգամանքները շարժառիթը։ Հունվարի 31-ին Երևանի 21-ամյա բնակիչը, նրա եղբայրը և Արագածոտնի մարզի բնակիչը հանդիպել են վերջինիս կողմից 21-ամյա երիտասարդի եղբորը պարտք մնացած գումարը վերադարձնելու վերաբերյալ զրուցելու նպատակով։ Խոսակցության ընթացքում եղբայրները պահանջել են վերադարձնել գումարը, իսկ 35-ամյա տղամարդը պատասխանել է, որ գումար չունի, ունենալու դեպքում կվերադարձնի։ Դրանից հետո 21-ամյա երիտասարդը դանակի սպառնալիքով խլել է մատանին և հեռախոսը։ Մարտի 4-ին էլ Օակաձև զբոսայգում դանակահարելով սպանել է Արագածոտնի մարզի բնակչին։ Նախաքննությունն ավարտվել է, քրեական վարույթի նյութերը ուղարկվել են հսկող դատախազին։ 3 ժամը 16:55-ի սահմաններում Կողբացի փողոցում հրդեհի ահազանգ է ստացվել։ Հրշեջները կրակը մարելուց հետո խոհանոցում գտել են տղամարդուդի։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն դիակի վրա առկա է սուր կտրող ծակող առարկայի հարվածի 4 հետ։ Դեպքի փաստով սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախնական տեղեկություններով սպանվածը 28-ամյա տրանսգենդեր է, որին սպանելուց հետո հավանաբար հետքերը կոծկելու նպատակով բնակարանն ու դին այրել են։ Օգոստոսի 20-ին ժամը 8-ի սահմաններում հրազենային վնացվածքով ծայրահեղ ծանր ախտորոշմամբ Սպիտակ բժշկական կենտրոն է տեղափոխվել մի քաղաքացի։ Նա նշված կենտրոն է տեղափոխվել Արագածոտնի մարզից, որտեղ ըստ նախնական տեղեկությունների որսի ժամանակ ստացել է հրազենային վնասվածք։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։
Օգոստոսի 17-ին ոստիկանության Շենգավիթի բաժինը դիմել Երևանի 26-ամյա բնակիչը, հայտնել, որ օգոստոսի 7-ին Շենգավիթ բժշկական կենտրոնում իր կինը երեխայ ունեցել, բայց օրեր անց երեխայի սիրտը կանգ է առել։ Ըստ հորի, երեխայի դին տեղափոխել են Արաբկիր բժշկական կենտրոն, սակայն երեխայի մահվան վերաբերյալ որևէ պատճառ չեն ներկայացրել, պատճառաբանելով, որ երեխայի դիակը ուղարկել են փորձաքննության։ Դեպքի փաստով կազմվել են փաստաթղթեր, որոնք փոխանցել են քննչական կոմիտե։ 3 Արմավիրի գազալցակայաններից մեկում պայթյունը եղել հրդեհի բռնկմամբ։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 19:10 սահմաններում, այլ մանրամասներ դեպքի մասին չեն հաղորդվում։ Օգոստոսի 18-ին ժամը 14:50 սահմաններում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Երևանի 29-ամյա բնակիչը հիվանդանոց է տեղափոխվել Քոչարյան փողոցի 3 հասցեում գտնվող հայտե մշակման պահեստից, որտեղ աշխատանքներ կատարելու ժամանակ հեղուկների համար նախատեսված դարակաշարը կոտրվել է, հեղուկների տարաներն էլ ընկել են նրա վրա։ Վիրավորը վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Օգոստոսի 19-ին Երևանի Սարգսաշեն Նորակառույց թաղամասի մոտակայքում մեքենաներ են բախվել, որի հետևանքով մեկ մարդ է մահացել, երկուսը տուժել։ Փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենաները և սահմանազատել տարածքը։ Գեղարքունիքի պարեկները Երևան Սևան Իջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Ուրցազոր գյուղի 20-ամյա բնակչի վարած մեքենան։ Երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ, իսկ մեքենայում թմրանյութ և կաթուցիչ կար։ Վարորդը և ուղևորը ձերբակալվել են։ Գեղարքունիքի պարեկները ստուգել են նաև Աբովյան քաղաքի 30-ամյա բնակչի վարած Ford Magnus-ի մեքենան։ Նրանք նկատել են, որ 35-ամյա ուղևորը փորձում է թղթեփաթեթ թաքցնել պայուսակում։ Նաև վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին։ Ուղևորի խուզարկությամբ հայտնաբերվել են մեթամֆետամինի և մարիխուանայի զանգվածներ, ծխամորճ և ծալովի դանակ։ Տղամարդիկ ներկայացվել են նախաքննական մարմին։ Հաջորդ դեպքում Գեղարքունիքի պարեկները Երևան Սևան Իջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Երևանի բնակիչ 42-ամյա տղամարդու վարած Nissan Tida Magnus-ի մեքենան։ Ուղևորներից 31-ամյա երևանցումը թղթեփաթեթ և կաթուցիչ կար։ Տղամարդիկ ձերբակալվել և ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են։ Օգոստոսի 16-ին ոստիկանության Կոտայքի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններն իրացնելով Աբովյան քաղաքի Ատիսի փողոցի սրճարաններից մեկում հայտնաբերել, ձերբակալել և բաժին են տեղափոխել 34-ամյա երևանցու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է ակոսափող ատրճանակ փամփշտատուփով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Օգոստոսի 17-ին ժամը 15:35 սահմաններում մայրաքաղաքում ծառայություն իրականացնող պարեկները ապօրինի թմրանյութ ձեռք բերելու և պայելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Մաշտոցի բաժին են տեղափոխել 25-ամյա մի երիտասարդի, ով նետել էր մոտը եղած տեղնականաչավուն զանգվածով փաթեթը։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ ոչինչ չի հայտնաբերվել։ Երիտասարդը, սակայն, հայտնել է, որ նետած փաթեթում մարիխուանա է։ Կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողների կողմից ապօրինի ծառայատումների դեմ պայքարի հերթական ուժեղացված ծառայությունը օգոստոսի 17-ին էր։ Գիշերը ժամը 4-ի սահմաններում նրանց աչքից չէր վրիպել Պառավակար Վազաշեն ավտոճանապարհին փայտանյութով բեռնված ԳԱԶ 69 Մագնիշի բեռնատարը, որը նաև առանց հաշվառման համարանիշի էր։ Իրավապահները փորձել են կանգնեցնել բեռնատարը, սակայն վարորդը չի ենթարկվելով դիմել էր փախուստի։ Փայտանյութով բեռնատարը հայտնաբերվեց Վազաշեն բնակավայրում, վարորդը մեքենան կայանել և կրկին դիմել էր փախուստի։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել է վարորդի ինքնությունը, Վազաշեն գյուղի 23-ամյա բնակիչ։ Նա հայտնաբերվել է, պարզվել է, որ նա և 30-ամյա հորեղբոր որդին առանց համապատասխան փաստաթղթի վերին ծաղկավանի անտարպետության տարածքում հատել են բոխի տեսակի թաց կանգուն ծառ։ Երիտասարդներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին, նրանք ձերբակալվել են։ Դեպքի հանգամանքները պարզվում են նախաքննությամբ։ Օգոստոսի 16-ին 00:15 ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի աչքեսի թիկունքային մակերեսի կտրած ծակած վերք, գլխի պատրած վերք ախտորոշման բուժօգնության է դիմել 21-ամյա երիտասարդ։ Նա հիվանդանոցում հայտնել էր, որ վնասվածքներն ընկնելու հետևանք են։ Ոստիկանության հրազդանի բաժնի ծառայողները ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են, որ հրազդանցի երիտասարդի մարմնական վնասվածքները ընկնելու հետևանք
հարցերով չեն։ Պարզվել է, որ օգոստոսի 15-ին ժամը 23-ի սահմաններում Հրազդան քաղաքի միկրոշրջան թաղամասի Կիսական շինության մոտ ճանապարհը չզիջելու պատճառով վիճաբանություն է եղել հիվանդանոց տեղափոխվածի եւ 26-ամյա համակարգացու միջև։ Երիտասարդները հայհոյել, հարվածներ էին հասցրել իրար։ Այդ ընթացքում էլ 26-ամյա երիտասարդը դանակահարել էր 21-ամյա համակարգացուն։ Բացատրական աշխատանքի արդյունքում 26-ամյա երիտասարդը ներկայացել է Հրազդանի բաժին։ Նա հայտնել է, որ մարմնական վնասվածք պատճառել է ինքը եւ ներկայացրել է հանցագործության գործիք դանակը։ 26-ամյա երիտասարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Կոտայքի մարզային քնչական վարչություն։